Շարունակում ենք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը։ Մեզ է միացել առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Հայկ Չոբանյանը, բարևձեզ պարոն Չոբանյան, ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում։ Միության նախաձեռնած պայստազորային վարժակների ծրագրին եմ ուզում անդրադառնանք, բավական հետաքրքիր թվացա, ինչ այն ենթադրում, տեղյակ եմ, որ նախարարությունների հետ եք համագործակցում, ընդհանրապես նպատակը ո՞րն է և ինչ խնդիր եք դրանով լուծում։ Ինքը բավականին մեծ և լայն ընդգրկուն բովանդակություն ունի, ես պիտի փորձեմ տեղավորվել այնպիսի ակցենտների վրա, որոնք հնարավորինս կարճ կարող են մեր հասարակությանը լրացուցիչ տեղեկատվություն տալ այս նախաձեռնության և արդեն ծրագրի մասին։ Այն կոչվում է համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգ, որով այսօր կարողանում են իրենց անվտանգությունը ապահովել բազմաթիվ երկրներ, և դա կրիտիկական նշանակություն ունի հատկապես այն երկրների համար, որոնք ավելի փոքրականակ են, և որոնց ապավինելը միայն ռազմական ուժին կամ զինված ուժերին կամ բանակին բավարար չէ երկրի անվտանգությունը ապահովելու համար։ Եվ այդ շարքում Հայաստանը գուցե գտնվում է առաջին հորիզոնականում աշխարհում, եթե վերցնենք այն երկրները, որոնք փոքրաթիվ են բնակչությամբ, որոնք որ փոքր են իրենց տարածքով, որոնք որ սահմանափակ են իրենց ռեսուրսներով, և որոնք աշխարհաքաղաքական առումով գտնվում են ծանր իրավիճակում, հաշվի առնելով շրջապատը, երկրները, քաղաքական իրավիճակը և ռիսկերը։ Եվ սա նշանակում է, որ առաջին հորիզոնականում գտնվող երկրների շարքում մենք իրավունք չունենալու այդպիսի համակարգ, որի էությունը այն է, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչու չէ նաև յուրաքանչյուր հայ, որը հնարավոր է ապրում է այլ երկրներում, ընդգրկվում է երկրի անվտանգության համակարգի մեջ, տարածքային պաշտպանության և ռեզերվային ուժերի միջոցով, և դա լրացուցիչ մեծ հզոր հենարան և աջակից է լինում երկրի զինված ուժերին, բազմապատկելով զինված ուժերի քանակական որակական կարողությունները, իսկ այդ որակական կարողությունները ապահովելու համար անհրաժեշտ են անընդհատ վարժանքներ և նախապատրաստություն երկիրը պատերազմական իրավիճակում ռազմական ռելսերի վրա տեղափոխելու համար։ Այդպիսի համակարգեր են ներդրել Շվեյցարիան, Շվեդիան, Սինգապուրը, այո, և բազմաթիվ այլ երկրներ, աշխարհին և նաև Հայաստանի բնակությանը և մեր հասարակությանը ավելի շատ ծանոթ է շվեցարական մոդելը, որտև գուցե այս համակարգի մեջ դա ամենաշատ հրապարակային քննարկված մոդելն է, բայց մեզ ծանոթ է նաև ֆիննական մոդելը, որովհետև այդ մոդելի շնորհիվ 1939 թվականին Ֆինլանդիան կարողացավ կանգնեցնել Սովետական Միության հարձակումը։ Բայց սա ձեր նախաձեռնած ծրագիրն է, որքանով այն կարող է մասշտաբային լինել, որպեսզի մենք այդ մոդելին ի վերջո հասնենք, այդ խնդիրը կա, և ընդհանրապես հետաքրքրությունը կամ այն գիտակցումը, որ մենք ինքներս պետք է դառնանք այդ պաշտպանը, ցանկացած գործողության դեպքում ինքներս պետք է ռազմաճակատում կարողանանք հարցերը լուծել, անվտանգային սպառնալիքները չեզոքացնել, այդ գիտակցումը մեր հանրության մոտ ինչպես կարող ենք մենք արտասնել այն պարագայում, երբ որ այսօր պայեստազորային հավաքներ են տեղի ունենում, և մենք շատ հաճախ տեսնում ենք, որ կան նաև քրեական գործեր, շատերը խուսափում են, այդ գիտակցումը չկա, և այլն, այս պայմաններում ոնց մտածենք այդ համընդհանուր համընդգրկուն ծրագրի մասին։ Նախ ասեմ, որ դուք ճիշտ նկատեցիք, որ ծրագիրը մենք սկսել ենք պետական համապատասխան գերատեսչությունների հետ համագործակցությամբ, ըստ էության 2021 թվականին առաջին հերթին բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության և պաշտպանության նախարարությունն հետ համատեղ, և այսօր արդեն դրան են միացել նաև պետական այլ մարմիններ, և շատ ուրախ ենք դրա համար, որովհետև սա համապարփակ ծրագիր է և ըստ էության վերաբերում է բոլոր ոլորտներին։ Ինչ կապ ունենք մենք և ինչու է տեխնոլոգիական ոլորտը սկսել սա, որովհետև ցանկացած նոր նախաձեռնության և նոր ծրագրի մեջ կարևորագույն տեղ է զբաղեցնում առաջնորդությունը, ով որ իր վրա կվերցնի այն առաջին ամենամեծ, այսպես ասած, ջանքերը, որպեսզի դա շարժի տեղից, ծրագիրը շարժի տեղից, որի հետո կմիանան մյուսները, և մենք որպես մեր կարծիքով ամենահամախմբած և կազմակերպված համայնքներից մեկը Հայաստանի, ինչպես նաև հաշվի առնելով ժամանակակից անվտանգային, այդ թվում ռազմական համակարգերում
tehnologia cam bagadrici care evoluționă, iev haraciun care evoluționă. Meng merge la versetin, ca este mes na hazer nuțean, vor ira ca nu am mai ca cam na hazer nuțune, iev țăraghire, iev spes mi volor tov ci caroc samana pacvel, de la araci puli ira ca națumă. Cazmachel pe lov pilota in țăraghir, huni samsin, iev utoria varjankneri, masnaktsatsin 200-ից ավելի ոլորտի մասնակիցներ, վարժանքների ցուցադրական օրը մեզ հետ էին նաև պաշտպանության նախարարության, տարածքային կառավարման նախարարության, արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչները եւ ծրագիրը բավականին բարձր գնահատականների արժանացավ, հիմա մենք պաշտպանության նախարարության հետ միասին համագործակցաբար պատրաստվում ենք նախնական սեպտեմբերին կայանալիք հիմնական փուլին, որը արդեն կսկսի ընդգրկել կամաց-կամաց նաև այլ ոլորտի մեր հայրենակիցներին, որպեսզի դա իսկապես դարձնենք համապարփակ և համազգային ծրագիր, որը ենթադրում է, որ առաջիկա ժամանակահատվածում այս ծրագրին կներգրավեն ոչ միայն բարձրատեխնոլոգիական ոլորտի, այլև այլ ոլորտներում աշխատող մեր հայրենակիցները. Ինչ կապված է ձեր հարցադրմանը, թե ինչպես դա կարելի է լավ իրականացնել, որովհետև նույնիսկ դժվարանում ենք մենք, օրինակ, երամիսյա հավաքները իրականացնել, դրա այդ հարցի պատասխանը նաև կայանում է այդ միջոցառումների կազմակերպման որոշակի մեթոդաբանության փոփոխության մեջ. Նախ առաջինը, որը որ շատ կարևոր է հատկապես բիզնեսների և աշխատող մարդկանց համար ընդհանրապես, դա կանխատեսելիությունն է, շատ ռիսկային և ստրեսային է, երբ որ մարդը ծանոթագիր է ստանում, ասենք 3 օր հետո կամ նույնիսկ 13 օր հետո երամսյա հավաքների գնալու, բայց եթե դրանք հնարավոր լինի կազմակերպել նախապես, որ օրինակ ամիսներ առաջ ինքը իմանա, թե որ օրերը պետք է գնա հավաքների, սա մի առավելություն է, երկրորդ առավելությունը այն է, որ մենք փորձել ենք խտացնենք այդ հավաքների ընթացքում վարժանքները 10 օրվա մեջ և մեր առաջարկությունը մասնավորապես տեխնոլոգիական ոլորտի վարժանքների մասով 10 օր է, և երրորդը մենք գտնում ենք, որ կան որոշակի ունակություններ և վարժանքներ, որը հնարավոր է իրականացնել առանց հավաքների. Այսինքն կա որոշակի գիտելիքային պաշար, որը կարելի է սովորել առանց կտրվելու կյանքից կամ աշխատանքից։ Հիմա հարց կնչեցնեմ, դա դպրոցի անելիքը չէ, մենք շատ չենք ուշանում այդ առումով, և մի հարց ձևակերպեմ պարոն Չոբանյան, հետևյալ խնդիրը կա, երբ որ մենք տարբեր ոլորտի ներկայացուցիչներին ուղղորդում ենք, որ պետք է մենք համընդհանուր կարողանանք այդ հյուրասնել այդ գիտելիքները պաշտպանունակության վերաբերյալ կարողանանք պատրաստվածություն ձեռք բերել, հարցի առաջանում բավով պետք է մնա թիկունքում օրինակ։ Նույն բարձր տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչների պահանջարկը թիկունքում ավելի մեծ է։ Մենք դրա մասին խոսել ենք նաև օրինակ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ որ այստեղ խնդիրներ են քննարկում, այն ենք խոսում, որ զորակոչում էին, հա, պատերազմ կամ տանում էին պատերազմ այն մարդկանց, որոնք այսօր թիկունքում ավելի կարևոր աշխատանք ունեին կատարել։ Դա խնդիր է։ Ես հետևյալ պատասխանը տամ ձեզ, առաջինը, այո, մենք ուշացել ենք եւ դրա ապացույցը 2020 թվականի պատերազմի արդյունքներն են, որպեսզի մենք այսպիսի արդյունքներ այլևս չունենանք, մենք շատ արագ պետք է վերականգնենք մեր բաստողացը և ստեղծենք այս համակարգը, ես որովհետև համոզված եմ, որ եթե մենք 20 թվականի պատերազմի նախորյակին ունենայինք այն համակարգը, որի հիմա պլանավորում ենք ունենալ, մենք պատերազմը չէինք կարող պարտվել։ Երկրորդ, այո, դրանով պետք է զբաղվեն և դպրոցները, և բոլոր հաստատությունները, որտեղ որ ընդհանրապես աշխատում են մարդկանց հետ, մարդկանց կարողությունների հետ, մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների կարողությունների զարգացման հետ, եւ ես կարծում եմ, որ այս ծրագրից կբխեն նաեւ որոշակի կրթական կամ վերապատրաստման ծրագրեր, որոնք կվերաբերեն դպրոցին, կլինի դա ռազմամարզական կրթությանը վերաբերող, թե կլինի դա տեխնոլոգիական կրթությանը վերաբերող, մասնավորապես անվտանգային համակարգերի մասով, այդ թվում cyber security, կիբերանվտանգության գիտելիքներ եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է թիկունքին, գիտեք, այս համակարգը միայն ճակատի համար չի։ Այսինքն համապարփակ անվտանգության համակարգը պատերազմը հաղթելու համար է, եւ իր շերտերը ոչ միայն վերաբերում են ճակատին, որտեղ մարդը ընչում է, այլ վերաբերում են թիկունքին, ներառյալ խորը թիկունքին,
vora երբեմն Հայաստանից դուրս է, բայց այդտեղ էլ պայքարելու տեղ կա, չգիտեմ դա կլինի դիվանագիտական, թե կլինի հանրային ուրեմն սոցիալական միջավայրում, տեղեկատվական դաշտում եւ այլն եւ այլն։ Այսինքն, երբ որ խոսում ենք համապարփակ պաշտպանության եւ անվտանգության մասին Հայաստանի, մենք ի նկատի ունենք միայն ճակատի խնդիրը, ի նկատ ունենք նաեւ թիկունքի խնդիրը։ Փաստացի դուք կարծում եք, տեսնում եք, որ պատերազմի պատրաստվելու անհրաժեշտություն կա ամեն դեպքում։ Ես կարծում եմ, որ խաղաղության ապահովումը հնարավոր է միայն պատերազմին պատրաստ լինելով։ Դրան պատրաստվելու համար պետք է նաև ռազմարդյունաբերությունը զարգացնել եւ այլն, մենք այս թեմայով եւս խոսել ենք, բայց դուք օրինակ ֆակտորի եթերում հայտարարել եք, որ ռազմարդյունաբերության ոլորտում մեծ փոփոխություններ չկան, որովհետեւ պետական ներդրումները քիչ են այս մասով, պետք է մասնավոր ներդրումներ, այս ուղղությամբ քայլերը փաստացի կարող ենք ասել, որ այսպես չեմ բերում այն կարևոր հա նպատակին, որը պետք է դրված լիներ այս հիմքում, ինչու՞։ Նայեք, մի քանի կոնցեպտուալ փոփոխության հարց կա, որի մասին գուցե նաև խոսել ենք։ Առաջի կոնցեպտուալ փոփոխությունը ռազմաշնաբերական ապրանքների եւ ասպրեստեղ խոսքը վերաբերում է հատկապես հետազոտական եւ կոնստրուկտորական ապրանքների գնման ընթացակարգերի լիարժեք փոփոխությունն է։ Չի կարող այդ գնումները լինեն, չեն կարող այդպիսի գնումները լինեն այդ աստիճան կանխատեսելի, որը որ պահանջում է այսօրվա օրենսդրությունը։ Դրանք հետազոտական աշխատանքներ են, որոնց երկարամյա արդյունքների ամփոփումով պետք է մենք հանգենք այնպիսի եզրակացությունների, որոնք էական պիտի լինեն մեր երկրի պաշտպանության ապահովման եւ նաեւ մեր ռազմական հետաքրքրությունների ապահովման տեսանկյունից։ Այս առումով ես կարծում եմ, որ պետք է շատ լիբերալացվի այս օրենսդրությունը եւ պետք է օրինակ վերցնել այնպիսի այն մեխանիզմներից, որոնք արդեն առկա են բարձր տեխնոլոգիական կամ IT ոլորտում ֆինանսավորման մեխանիզմների մասին է խոսքը, եւ դրանց կրկնօրինակումները պետք է լինեն պետական ֆոնդերի տեսքով, այդտուն պետական վենչուրային հիմնադրամ, պետական ֆոնդերը պետք է հնարավոր ռեսուրսները զարգացնեն ամենաբացարձակ, այսպես կամեցողության սկզբունքով։ Այսօր ցավոք սրտի մենք, քանի որ չունենք շատ հզոր գիտահետազոտական եւ ինժեներական համակարգ, եւ դա հետևանքն է հենց վերջին տարիների մեր քաղաքականությանը այս ոլորտում, մեր մասնագետները այսօր նախընտրում են գնան եւ աշխատեն տեխնոլոգիական այն ընկերություններում, որոնք տարբեր քաղաքացական խնդիրներ են լուծել, լուծում այդ թվում շատ դեպքերում մեծ ամասամբ, այսպես ասեմ, բացարձակ մեծ ամաստությամբ օտար երկրներում խնդիրներ լուծելու համար, բայց այս նույն մասնագետները իրենց գիտելիքը մեծ աճուկով կարող են կիրառել եւ ստեղծել ապրանքներ, որոնք անհրաժեշտ են մեր երկրին, Հայաստանի Հանրապետությանը։ Ոստի պնդումը, որ մենք չենք կարողանում անել, պնդումը, որ մենք թույլ ենք, պնդումը, որ մենք արդարացումները եւ արդարացումները եւ այլն, դրանք արդարացված չեն, որովհետեւ այդ նույն մարդիկ այսօր աշխատում են այլ ընկերություններում, եւ մեր նպատակն է ստեղծել կենտրոններ, որտեղ այս մարդիկ կգան եւ բացի իրենց ինժեներական մտքի ուրեմն ռեալիզացիայից կզբաղվեն նաեւ երկրի անվտանգության խնդիրների լուծմամբ։ Եվ սա մենք տեսնում ենք այն դեռևս փոքրաթիվ ցավոք սրտի մասնավոր նախաձեռնություններում, որոնք բարեբախտաբար արդեն կան ռազմաշնաբերական ոլորտում, դրանք մասնավոր ներդրումներ են, որոնց շրջանակներում ստեղծվում են տասնյակ ապրանքներ, եւ դրանց վրա աշխատում են այն նույն մասնագետները, որոնք որ աշխատում են տարբեր այլ ընկերություններում տարբեր քաղաքացական ավելի պոպուլյար խնդիրներ լուծելու ծրագրերը։ Հարցերը հիմնականում մասնավոր ընկերությունների տիրույթում են, բայց պետությունը այստեղ կարևոր անելիք ունի այն առումով, որ նաեւ պետք է դարձնի գրավիչ այդ մասնավոր ընկերությունների ներգրավման եւ այլնի տեսանկյունից։ Առանց պետության չի լինում։ Այս ոլորտը առանց պետության չի զարգանում։ Ցանկացած երկրում եղել է նույնը։ Սկզբում, գոնե սկզբում, պետություն, այսինքն նույնիսկ այն երկրները, որտեղ հիմա մասնավոր ոլորտը դոմինանտ է, օրինակ նույն ռազմաշնաբերական ոլորտում, դրանք այն երկրներն են, որոնք առաջի հորիզոնականում են ռազմաշնաբերական աշխարհի կամ քարտեզի, բայց առաջին этаպում բոլոր այս երկրները հսկայական ներդրումներ են կատարել եւ հիմա էլ իրականում շարունակում են կատարել, որի արդյունքում տասնամյակներ հետո ունեցել են արդյունք, որը որ ձևավորել է այն դեմքը, որը ունեն այդ երկրները։ Հայաստանի Հանրապետությունը
ունի մեկ շատ կարևոր ցուցանիշ. Հայաստանի բարձր տեխնոլոգիական ոլորտը ստեղծում է տարեկան միջինում 1 միլիարդ դոլարի արժեք։ Եվ մեր չափանիշը, մեր ռազմական արդյունաբերությունը պետք է լինի դա, թե ինչ տոկոսով ենք մենք մեր մասնագետներին ներգրավում մեր ուրախնդիր հարցերի լուծմանը եւ ոչ թե ընդհանրապես այդ ոլորտում իրենց մասնակցությունը։ Եվ մեզ համար օրենսդիրը պետք է լինի 1 միլիարդ դոլարը, որին պիտի հասնենք X ժամանակահատվածում։ Իսկ դրա համար պետք են հսկայական ներդրումներ եւ հավատացած եղեք, այս ներդրումները 100%-ով վերադարձվելու են, նույնիսկ եթե դրանք այդ էտապում, առաջին էտապում դառնան ընդամենը գիտելիք եւ փորձառություն եւ ոչ թե product, որը պատրաստենք կիրառելու։ Քանի դեռ ռազմաարդյունաբերությունը Հայաստանում, այսպես ներքին պահանջմունքները չի բավարարում, ինքնաբավ չէ Հայաստան այս առումով, մենք մտածում ենք տարբեր շուկաների մասին։ Նույն հնդկական զենքը, հայկական, հա, բանակի համար օրերս հնդկական լրատվամիջոցները խոսեցին հայկական պատվիրակության այդ հանդիպումների մասին եւ այլն։ Այ հայ-հնդկական պաշտպանական այդ համագործակցությունը որքանով հեռանկար էին։ Ու բնականաբար սա թեմա է, որի մասին պետք է խոսեն համապատասխան պաշտոնյաները, բայց ես ասեմ, որ ուսումնասիրելով Հնդկաստանին եմ, բայց ես ասեմ, որ այո, Հնդկաստանը աշխարհի առաջին հորիզոնականում կանգնած երկրներից է, հաշվի առնելով եւ իր տեխնոլոգիական պոտենցիալը, որը մենք գիտենք եւ ինքը հանրահարճակ է աշխարհում այս առումով, եւ իր ծավալային պոտենցիալը, որտեղ աշխարհի ամենախոշոր երկրներից մեկն է, եւ երրորդը իհարկե հաշվի առնենք իր զարգացման տեմպերը, որտեղ Հնդկաստանը այսօր աշխարհի ամենաարագ զարգացող երկրներից մեկն է, եւ կան պրոգնոզներ, որ առաջիկա ժամանակահատվածում ինքը պետքա աշխարհի քարտեզի վրա լրիվ այլ կարգավիճակ ունենա։ Սրան եթե գումարում ենք այն հանգամանքը, որ հայ-հնդկական հարաբերությունները իսկապես ունեն աշխարհաքաղաքական շատ կարևոր ասպեկտներ, մենք պետք է ուժեղացնենք Հնդկաստանի հետ մեր հարաբերությունները տնտեսական, քաղաքական, այդ թվում ռազմաքաղաքական, եւ այս լուրը, որը որ շրջանառվեց հնդկական մամուլից, ես կարծում եմ, որ պետք է միայն ու միայն դրական արձագանքի եւ ողջույնի արժանանա։ Կհիշեք 44-րդ պատերազմից առաջ էլ նման լուրեր կային, որ Հայաստանը Հնդկաստանից 4 ռադարներ պետք է ձեռք բերեր 40 միլիոն դոլար արժողությամբ, եթե չեմ սխալվում, դրանից հետո իհարկե այս թեմայի վերաբերյալ որևէ մանրամաս հայտնի չէր։ Դուք օրենք որոշակի ինֆորմացիա ունեք այդ առումով, այն ժամանակ համագործակցությունը կայացավ ի վերջո թե ոչ։ Ես կարծում եմ, որ սրանք թեմաներ են, որոնք պետք է ընդհանրապես լուրերում չհայտնվեն։ Հա, սրանք թեմաներ են, որոնք պետք է քննարկվեն մասնագիտական, փորձագիտական շրջանակներում, համապատասխան սենյակներում եւ հնարավորինս փակ, որովհետեւ այդ քննարկումների ընթացքում կարող են արծարծվել թեմաներ, որոնք պետք է բացարձակապես փակ լինեն։ Ես նորից եմ կրկնում, որ ինձ համար ողջունելի է այս թեմայի արծարծումը այն առ հետաքրքրության տեսանկյունից, որ կա մեծ հետաքրքրության սրա նկատմամբ, բայց ես կնախընտրեմ, եւ ես ինքս էստեղ չխոսեմ դրա մասին, եւ ոչ մեկը, բայց պատրաստ ենք բոլորս, ովքեր որ ցանկություն ունեն, դիմեն համապատասխան կազմակերպություններին, ինստիտուտներին, գերատեսչություններին, մենք էլ որպես ասոցիացիա ոլորտային պատրաստ ենք ընդունելու բոլորի առաջարկը եւ մասնագիտական փորձագիտական քննարկում կազմակերպելու համապատասխան պատերի ներսում։ Ես լիովին ուսում եմ ձեր տեսակետը, բայց պարոն Ջոբանյան, հաստատապես դուք էլ գիտեք, որ մեր հանրությունը պատերազմից հետո երբ որ անընդհատ լսում է այն քարոշչական ադրբեջանական թեզը, թե տեսեք մեր բանակը ինչպես է զրանում, տեսեք ինչեր ենք ձեռք բերում եւ այլն, փաստացի հարց է առաջանում, մենք արդյոք սպառազինվում ենք, թե չենք սպառազինվում, երբ որ տեսնում ենք մեր դաշնակից հիմնական այդ առումով Ռուսաստանը պատերազմում է, այնտեղ կան խնդիրներ եւ այլն, եւ հանրության բնական հետաքրքրություն է սա, արդյոք մենք այսօր մտածում ենք այլ ուղություններով այդ համագործակցության մասին, ինչպես ենք ի վերջո այդ պաշտպանությունը մենք պատկերացնում, որքան էլ լավ լինի ձեր ծրագիրը այն մասով, որ պետք է հանրության տարբեր խմբեր, տարբեր ոլորտի ներկայացուցիչներ պատրաստակամություն ունենան, գնան սահման եւ այլն, հասկանան ինչ է, ինչոց է, եւ հանրությունը ինքնապաշտպանական կարևոր մեխանիզմերի տիրապետի, այս հարցերը բավական խորքային են եւ ինստիտուցիոնալ։ Հայաստանի Հանրապետությունը որևէ զիջում չպետք է անի ամենաբարձրակարգ տեխնոլոգիաների, ռազմական տեխնոլոգիաների գնման, զարգերման, մշակման եւ այլնի առումով, որևէ տնտեսում այս հարցում չպետք է լինի եւ չի կարող
որևէ ծախսային հոդված Հայաստանի Հանրապետությունում, հաշվի առնելով մեր ներկա իրավիճակը եւ ապագա մարտահրավերները, գերազանցեն ռազմական հոդվածին եւ ռազմամթերքի, ռազմական տեխնիկայի ամենաժամանակակից տեխնոլոգիաների ձեռքբերմանը, այդ թվում եւ երկրի ներսում եւ երկրից դուրս։ Այս երկրում ոչինչ չպետքա լինի, ոչ մի ներդրում, ոչ մի տեղ չպետքա լինի, եթե դրա որոշակի տոկոսը ուղված չէ երկրի անվտանգության ապահովմանը։ Այստեղ մնում է, որ այն ինստիտուտները, որոնք որ պատասխանատու են այդ ամեն ինչի համար, սկսած մասնավոր ձեռնարկություններից, որոնք ունեն կոմպետենցիա այդ տեխնոլոգիաները մշակելու, վերջացած պետական կազմակերպություններով, որոնք որ պարտավոր են համակարգել, զարգացնել եւ ներդնել այդ գումարները, իրենց աշխատանքը լավ կատարեն։ Այո, մենք լավ չենք կատարում, ոչ մի կողմը, ոչ մյուս կողմը։ Դրա համար մեզ պետք է երկխոսություն, մեզ պետք է փոխադարձ վստահություն, մեզ պետք է ծրագիր, համատեղ իրականացվող եւ մշակվող ծրագիր, եւ մենք պետք է հաստատուն քայլելով գնանք առաջ։ Իսկ ձեր հարցը վերաբերում է տվյալ դեպքում կառավարությանը եւ համապատասխան գերատեսչություններին, որպեսզի իրենք ժամանակ առ ժամանակ հաշվետվություն տան, թե ինչ փոփոխություններ եղել այդ առումով։ ԲՏԱ նախարարությունը ռազմաշնաբերական ոլորտում արկա փոփոխությունների մասով հաստատ կան որոշակի քանակական ցուցանիշներ եւ որակական ցուցանիշներ, որոնք կարելի է հրապարակել պաշտպանության նախարարությունը մեր զինվածության եւ մարտունակության առումով։ Ձեր ասածը մի փոքր մանրամասնենք, գործարար միջավայրն այստեղ ինչ անելիք ունի Հայաստանը։ Գործարար միջավայրի խնդիրը եւս վստահության մեջ է։ Այսօր մեր ներդրողները նախընտրում են ներդրումներ կատարել ռեստորանների եւ հյուրանոցների եւ եկեղեցիների արձանների, չեմ ուզում ուղղակի եկեղեցիները նշել, որպես չքաղաքականացվի, այսինքն այդպիսի բաների մեջ, բայց պատրաստ են ներդրում կատարելու երկրի իրենց բնակավայրի, իրենց ընտանիքի, իրենց երեխայի ապագայի մեջ, որովհետև այդ բոլոր եկեղեցիները, արձանները, այդ բոլոր ճանապարհները եւ դպրոցները առվոչինչ են դառնալու գրեթե, եթե մենք կորցրեցինք մեր երկիրը։ Դրա համար նորից եմ կրկնում, իմ սկզբունքը հետեւյալն է. չի կարող մեկ լումա ծածկել ինչ որ բանի մեջ, եթե դրա որոշակի մաս չի գնում երկրի անվտանգությանը։ Այսօր դա մեր թիվ 1 առաջնահերթությունն է, այսօր դա մեր թիվ 2 եւ 3 առաջնահերթություններն են, նոր 4-ը մնացածն են։ Դրա համար պետքա բոլորը դաստան, այդ թվում մեր գործարարները, եւ ցավոք սրտի մենք այդ մշակութային փոփոխությունը չենք կարողանում անել, այդ թվում շնորհիվ մեր հակառակորդների, մեր թշնամիների, որոնց ձայնը եւ որոնց հարային ազդեցությունը մեր գործարար միջավայրի վրա շատ ուժեղ է, եւ չենք կարող մենք այդ փոփոխությունը անել, որպեսզի այդ վերջապես այդ երազած վստահությունը վերադառնա եւ մենք երկրի ներսում զբաղենք մեր գործերով։ Ես ճանաչում եմ հարյուրավոր գործարարների, որոնք որ հայնա նվիրաբար, բայց նաեւ բիզնես նկատառումներ եւ բիզնես հետաքրություններ ունենալով ներգրաված են ռազմաշնաբերական կամ անվտանգային տարբեր ձեռնարկությունների, պրոդուկտների, պրոյեկտների մեջ, եւ ես շնորհակալ եմ այդ մարդկանց, ես համոզված եմ, որ այդ թիվը պիտի շատանա Հայաստանում եւ Հայաստանից դուրս, բայց ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր որ այդ ցանկությունը ունեն, ես պատրաստ եմ ցանկացած ժամ տրամադրել, որպեսզի մենք խոսենք, քննարկենք կոնկրետ պրոյեկտներ, որտեղ իրենք կարող են ներգրավել։ Խնդրում եմ ձեզ, ռեստորաններ եւ հյուրանոցներ կառուցելուց առաջ կամ գոնե ընթացքում մտածեք նաեւ անվտանգային համակարգում արկա մեծ ներդրումային պոտենցիալի մասին, որը նաեւ կբերի ձեզ եկամուտ, դա չի լինի ուղղակի նվեր Հայաստանի Հանրապետությանը, որին նա ինքը արժանի է, բայց դա կլինի բիզնես պրոյեկտ, եւ դուք կշայեք նաեւ որպես գործարար ներդրում կատարելով այդ ոլորտում։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին կարևոր հարցեր քննարկեցի առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Հայկ Չոբանյանի հետ։ Իսկ մենք շարունակում ենք իրադարձությունների զարգացման հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։